Գլուխ 9. Ընտանիքի պլանավորում։ Կանանկ ավելի առողջ են, երբ կարողանում են ինքնուրույն որոշել, երբ ունենան սեռական հարաբերություն եւ երբ երեխաներ։ Հակաբեղմնavorիչներից օգտվողներն ավելի հեշտ են որոշումներ կայացնում։ Այդ միջոցները կանանց թույլ են տալիս որոշել, թե քանի երեխային ուզում ունենալ եւ երբ։ Կանխել անցանկալի հղիությունը։ Կնոջն ու զուգընկերոջը սեռական հարաբերությունից առավել հաճույք ստանալ, քանի որ չկա հղիության վտանգ։ Որոշ հակաբերնาวորիչներ ունեն իրենց առավելությունները։ Օրինակ, պահպանակները ապաշտպանում են սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդություններից՝ ներառյալ միավից։ Հորմոնալ միջոցները կարգավորում են անկանոն դաշտանը եւ դրա հետեւանքով առաջացած ցավը։ Ցավոք, ոմանք չեն օգտագործում հակաբեղմնาวորիչներ տարբեր պատճառներով։ Որոշ կանեկ մտածում են, որ դրանք վնասում են առողջությունը, կամ այդ միջոցներից օգտվողները չեն կարող հավատարիմ լինել իրենց ամուսիներին, եւ որ սեռական կյանքով ապրել են նախքան ամուսնությունը։ Երբեմն էլ կրոնն է արգելում հակաբեղմնาวորիչների օգտագործումը։ Լինում են դեպքեր, երբ կառավարության կարծիքով կինն իրավունք չունի որոշելու, երբ երեխան ունենա։ Հնարավոր է, որ տեղեկատվությունը եւ այդ միջոցները հասանելի չլինեն հաշմանդամություն ունեցող կնոջը։ Ոմանց նույնիսկ բուժաշխատողներին տվում է, թե նա չի կարող ապրել սերական կյանքով եւ ունենալ երեխաներ։ Այդ իսկ պատճառով են տրամադրում համապատասխան տեղեկատվություն կամ խորհուրդներ։ Այս գլխում ներկայացված հակապերմնավորիչ միջոցներից կարելի է ընտրել ամենահարմարը նախքան որևէ հակաբեղմնาวորիջ ընտրելը ուսումնասիրեք ցուցակը դրա արդյունավետության մասին տեղեկանալու համար դուք պետք է հաշվի առնեք նաև հետևյալը ո՞ր միջոցներն են հասանելի ձեր համայնքում հեշտ է ձեզ համար հետևյալ միջոցի օգտագործումը արդյոք այն վնասակար չէ ձեր առողջությանը ձեր զուգընկերն ուզում է օգտագործել հակաբեղմնาวորիջ միջոցներ ձեր հաշմանդամությունը արդյոք ազդի տվյալ միջոցի օգտագործման վրա Անվայերում, որ հասանելի են տարբեր հակաբեղնավորիչներ, կանայ կարող են ընտրություն կատարել, հաշվի առնելով օգտագործման ձևը, արժեքը, իրենց մարմնի առանձնահատկությունները, կատարած աշխատանքը եւ այն, թե իրենց զուգընկերոջ հետ ո՞ր միջոցն են նախընտրում։ Եթե նույնիսկ դրանց որոշ մասը մatcheli չէ ձեր համայնքում, ապա կարող եք այդ մասին տեղեկանալ եւ զրուցել համայնքային բուժաշխատողների հետ որցելով դարձնել առավել հասանելի դուք ի վիճակի կլինեք կրթել նրանց ինչպես են օգտագործում հակաբեղմնavorիչ միջոցները ամսվա ընթացքում լինում են օրեր երբ քինը կարող է բեղմնavorվել եւ հղյանալ նրա ձվարանում ամեն ամիս արտադրվում է մեկական ձվաբջիջ որն անջատումից հետո ապրում է 72 ժամ տղամարդու սերմնաբջիջը կնոջ մարմնում մնում, մնում, մնում է 7 օր Եվ եթե նրա ձվարանները ձվաբջիջ են արտադրում այն ընթացքում, երբ դեռ ծեր նահեղուկն իرمար մնում է, ապա նա կարող է հղիանալ։ Հակաբեղմնavorիչ միջոցները կանխում են կնոջ բեղնավորումը տարբեր եղանակներով։ Կանխարգելիչ միջոցներ՝ տղամարդկանց եւ կանանց պահպանակներ, դիաֆραγմա, արգանդի վզիկի կափարիչ, կանխում են ծեր նահեղուկի ներթափանցումը ձվաբջիջ։ Ներարգանդային պարույրներ Որոնք ցուլ չեն տալիս, որ սեռնահեղուկը բեղմնավորի ծվաբջիջը։ Հորմոնալ միջոցներ, դեղահաբեր, ներարկումներ, ներդիզներ, սրանք կանխում են ծվարաններում ծվաբջիջի անջատումը։ Որոշ միջոցներ ազդում են արգանդի վրայինպես, որ սեռնահեղուկը չի բեղմնավորում ծվաբջիջը։ Բնական միջոցները կնոջը ցույց են տալիս իմանալ, թե իր օրգանիզմը երբ է արտադրում ծվաբջիջ։ Այն ժամանակաշրջանը, երբ կարող է հղյանալ։ Այդ դեպքում հնարավոր կլինի խուսափել անցանկալի հեղյությունից՝ տվյալ ընթացքում սեռական հարաբերությունից խուսափելու միջոցով։ Հիմնական միջոցներ՝ ամորդյատում կամ արգանդի փողերի մարիազացում կատարվում են վիրահատական միջոցով։ Տղամարդկանց օրգանիզմում արտահայտվում է սերմնահեղուկի առաջացման իսկանաց ծվաբջիջի արտադրման դադարով։ Storiaev ներկայացված է ցուցակ, որը տեղեկություններ է տալիս այն մասին, թե ո՞ր եղանակն ինչքանով է կանխում հղիությունն ու սեռական ճանապարով փոխանցվող հիվանդությունները։ Նրանում ներկայացված են նաև, թե կոմնակի ինչ ներգործություն կարող է ունենալ յուրականջուր հակաբեղմնavorիչ, եթե ինչպե՞ս է այն ազդում ձեր հաշմանդամության վրա։ Հակաբեղմնavorիչ միջոց՝ տղամարդկանց պահպանակներ։ Հղիությունը կանխելու աստիճանը՝ շատ լավ։ Փոխանցվող հղիությունների կանխումը։ Լավ։ Ի՞նչ կարևոր տեղեկություններ։ Ավելի արդյունավետ է սպելմիցիդների և քսուկների հետ միաժամանակ օգտագործման դեպքում։ Կանած պահպանակներ։ Հղիությունը կանխելու աստիճանը։ Լավ։ Փոխանցվող հիվանդությունների կանխումը։ Լավ։ Ի՞նչ կարևոր տեղեկություններ։ Ձեզ հարմար չի լինի, եթե ունեք зерկերի շարժման համանափակումներ։ Չեք կարող լայն բացել ոդկերը կամ մարմնի վերին հատվածում կան մկանային կծկումներ։ Դիաֆրագմա, արգանդի վզիկի կապարիճ։ Հղիությունը կանխելու աստիճանը՝ լավ։ Փոխանցվող հիվանդությունների կանխումը՝ վորոշ։ Այլ կարևոր տեղեկություններ՝ նույնը։ Սպերմիցիդներով սպունգ՝ նույնը։ Տնային պայմաններում պատրաստված սպունգ՝ նույնը։ Հորմոնալ միջոցներ, դեղահաբեր, տամպոններ, ներարկումներ, ներձդիներ։ Հղիությունը կանխելու աստիճանը՝ լավագույն։ Փոխանցվող հիվանդությունների կանխումը չկա։ Քիչ քանակությունը բնական է այն կանալց համար, ովքեր անթամալույծ են, բայց ակտիվ կյանք են վարում։ Անգնահատություն ունեցող կանայք պետք է ընդունեն միայն պրոգեստերոն պարունակող հաբեր։ Ներ արգանդային պարույտ։ Հղիությունը կանխելու աստիճանը lavaguin փոխանցվող հիվանդությունների կանխումը չկա այլ կարևոր տեղեկություններ ձեզ համար չի լինի եթե ունեք зерկերի շարժման սամանապակումներ չեք կարող լայն բացել ոդկերը կամ մարմնի վերին հատվածում կան մկանային կծկումներ կամ դաշտանի հետ կապված խնդիրներ կան լորդի ստուգման միջոց հղիությունը կանխելու աստիճանը լավ փոխանցվող հիվանդությունների կանխումը չկա Այլ կարևոր տեղեկություններ՝ նույնը։ Կրծքով կերակրում առաջին 6 ամիսների ընթացքում։ Հղիությունը կանխելու աստիճանը՝ լավ։ Փոխանցվող հիվանդությունների կանխումը՝ չկա։ Այլ կարևոր տեղեկություններ։ Տվյալ դեպքում երեխան պետք է ընդունի միայն կրծքի կաթ, և կնոջ դաշտանը դեռևս չպետք է սկսված լինի։ Ամորձատում։ Հղիությունը կանխելու աստիճանը՝ լավագույն։ Փոխանցվող հիվանդությունների կանխումը՝ չկա։ Այլ կարևոր տեղեկություններ Երբեմն այս հիվանդությունը շատ ցավոտ է սրանից 12 ամիս անց զույգը պետք է օգտագործի հակաբեղմնavorիչներ հակաբեղմնavorիչ միջոցներ դրանք են կանած եւ տղամարդկանց ողպանակները դիաֆրագմա արգանդի վզիկա փարիճը սպունգը եւ սպերմիցիդները ողպանակ տղամարդկանց համար ռետինե պրոֆիլակտիկ Սաննեղ Ռեդինե պարկը, որը տղամարդը կրում է իր արնանթամի վրա, սրական հարաբերությունների ընդացքում։ Այն իր մեջ է պահում նրա սրմնահեղուկը, որเปզի վերջինս չհասնի կնոջ արգանդ։ Ցավոք, որոշ տղամարդկանց դուրս չի գալիս սրական հարաբերությունների ժամանակ պահպանակի օկտագորցումը, քանի որ այն նվազեցնում է սրական հաճույքը։ Սակայն շատ լավ միջոց է հեղյուտը եւ սրական ճանապարով փոխանցվող հիվանդությունները կանխելու համար։ Խսուկները նպաստում են, որ տղամարդը եւ կինը սեռական հարաբերությունների ընթացքում առավել հաճի կստանան։ Դրանք ապստանում են պահպանակը պատրվելուց։ Օգտագործեք ջրի հիմքի վրա ստեղծված քսուկներ, թուկ կամ սպերմիցիդներ։ Խորրջի տրվում օգտագործել վազելին, լոսիոններ կամ կարակ, քանի որ դրանք կարող են նպաստել պահպանակի ցակմանը կամ պատռմանը։ Քսուքի մի կաթիլը պահպանակի ներքին ծայրին տարածելը թույլ կտա որ այն ավելի հարմար տեղավորվի արնանթամի վրա։ Քսուկի քիչ քանակությունը կարելի է օգտագործել նաև դրա արտաքին մասում՝ զուգընկերուհուն հարմար լինելու նպատակով։ Լավագույն պահպանակները պատրաստվում են ոչ թե ոչ խարիկաշվից, այլ լատեքսից կամ պոլիէթիլենից։ Յուրաքանչյուր սերական հարաբերության ժամանակ պետք է օգտագործել նոր պահպանակ։ Կարելի է ցորցածել միայն մեկը կամ այլ հակաբեղմնาวորիչների հետ միասին բացի կանանց պահպանակներից այն կարելի է գնել գրեթե բոլոր տեղատներից խանութներից սովորաբար նաև բուշկետերից եւ միավի կանխարգելման կենտրոններից նոր պահպանակը պետք է դրված լինի փոքր չբացված փաթեթի մեջ զգուշ եղեք որ փաթեթը ծացելիս պահպանակը չփտերվի այն պետք է լինի հարթ եւ լըրծուն եթե կոշտ է կոպիտ կամ կպչուն Ապա դնեդ եք, քանի որ պիտանի չէ։ Հագուցեք պահպանակը եւ դնեդ եք աղբար կղեկ ամ զուգարանակոնքի մեջ։ Այն պետք է հեռու պահել երեխաներից եւ կենդանիներից։ Պահպանակներ կանանց համար։ Սրանք եւս ցույց են տալիս, որ սերական ճանապարով վարակներ փոխանցվում են։ Դուք հնարավոր է նախընտրեք այլ միջոց, եթե ունեք ձերքերի շարժման սարքանապակումներ։ Դժվարանում եք լայն ցածել ձեր ոդքերը։ Մարմնի վերին հատվածում ունեք մկանային կծկումներ։ Եթե իսկապես ուզում եք օգտագործել պահպանակներ, բայց ձեր հաշմանդամությունը խոչընդոտում է դրան, ապա կարող եք նստած եւ պառկած տարբեր դիրքերում փորձել։ Խնդրել ձեր զուգընկերոջը կամ այլ անձի, որ օգնի ձեզ։ Նախ դրելի է սերական յուրաքանչյուր հարաբերությունից առաջ օգտագործել նոր պահպանակ։ Բաց եթե դա հնարավոր չէ, ապակարելի է նույնը մաքրել եւ օգտագործել մինչեւ 7 անգամ։ Ինչպես մաքրել բահպանակները։ Օգտագործելուց առաջ բաժակի մեջ պատրաստեք աղտահանիչ, քլոր, Clorox եւ ջրի լցույթ։ 1 գդալ աղտահանիչի փոշու կամ հեղուկի զանգվածին ավելացրեք 20 գդալ մաքուր ջուր։ Աղտահանիչ լցույթը սփանում է միավի հարցիչը։ Լույցույթի մի մասը լցրեք պահպանակի մեջ, այնուհետև դրեք լույցույթով լի բաժակի մեջ եւ թողեք 5 րոպե։ Նախքան այս գործողությունը մի փորձեք մաքրել այս կամային եղանակով։ លվացեք ձեր зерկեր նոճարով։ Փրփուրի օկնության պահպանակի վրայից մաքրեք ախտահանիչ լույցույթը։ លվացեք այն ամբողջությամբ ներառյալ ներքին շրջանակը։ Օճառը մի տեղաշարժեք պահպանակի վրա, այլապես կարող է պատռվել։ Օգտագործեք մաքուր ջուր։ Պահպանակի ներքին եւ արտաքին մասերը, ներքին շրջանակը օճառից մաքրելու համար։ Սզգուշորեն այն չորացրեք, մաքուր կտորի օգնությամբ եւ թողեք արևի տակ լավ չորանալու։ Ստուգեք, որ անցքեր չլինեն։ Ողողեք այն ջրի հիմքի վրա ստեղծած քսուկներով։ Քանի որ այս պահպանակները պատրաստված են լատեքսից, կարելի է օգտագործել բուսական յուղեր, բայց խուսափեք գետնանուշի յուղից։ Լանոլին կամ օճանելիք պարունակող լոսիոններից Կանի որ դրանք կարող են allergik հակազդեցություն առաջացնել։ Դիաֆραγմա եւ արգանդի վզիկի կափարիչ։ Սրանք երկուսն էլ փափուկ ռետինից պատրաստված բարակ գլխիկներ են, որոնց կինը սերական հարաբերության ժամանակ կրում է հեշտոցում։ Հարաբերությունից հետո այն առնվազն 6 ժամ պետք է մնա հեշտոցում, իսկ ընդհանրապես կարելի է թողնել մինչև 24 ժամ։ Դուք հնարավոր է նախընտրեք այլ միջոց, եթե Ոնեք зерկերի շարժման համանապակումներ, դժվարանում եք լայն բացել ձեր ոդկերը, մարմնի վերին հատվածում ունեք մկանային կծկումներ։ Սրանք երկուսն էլ արտունավետ միջոցներ են։ Եթե ամենսերական հարաբերության ժամանակ օգտագործեք հակաբեղմնาวորիչ քսուկի եւ դոնդողի հետ։ Փորձարու բույժ աշխատողը կարող է ասել, թե որ չափսն է ձեզ համար լավագույնը։ Դիաֆրագման ավելի լայն է, քան կապարիչը։ Եվ որոշ կանանց կարծիքով վերջինս ավելի հարմար է։ Ծնդաբերությունից, քաշի ավելացումից կամ կորցնելուց հետո հնարավոր է, որ դիաֆրագմայի ճ압սի փոփոխման կարիք ունենակ։ Հակաբեռնավորիչ այս միջոցները կարելի է օգտագործել մոտավորապես 1 տարի՝ parb beraber ցուգեկ parzelu համար։ Դրանց վրա անցկեր առաջացել են, թե ոչ։ Չնչին պատրվածքի դեպքում դենն ետեք։ Օգտագործումից հետո լվացեք այնոճառով փարզացրեք եւ չորացրեք հակաբեղմնavorից սպունգ հակաբեղմնavorից սպունգը պատրաստված է փափուկ պլաստմասից եւ լցված է սպերմիցիդներով նոնոքսինով 9 տեղադրումից հետո կարող եք սերական հարաբերություն ունենալ որ կան օգումեք սպերմիցիդներ ավելացնելու կարիք չկա հարաբերությունից հետո վեց ժամվա ընթացքում խորուր չի տրվում սպունգը դուրս բերել հեշտոցից Իսկանդարապես կարելի է ողնել 24 ժամից ոչ ավել։ Հնարավոր է նախընտրեք այլ միջոց, եթե ունեք ձերքերի լարժման սամանապակումներ, դժվարանում եք լայն բացել ձեր ոճկերը, մարմնի վերին հատվածում ունեք մկանային կծկումներ, հետույքի շրջանում ընդհանրապես զգացողություններ չունեք։ Տնային պայմաններում պատրաստված սպունգ։ Կարող եք օգտագործել նաև քացախով կամ գիտրոնի հյութով ներծծված կա սպունգ։ Տնային պայմաններում պատրաստվածը նույնքան արդյունավետ է, որքան հակաբեղմնavorիչ սպունգը։ Հնարավոր է, որ նախ ընտրեք այս աղանակը, երբ համայքում հասանելի են հակաբեղմնavorիչ այլ միջոցներ։ Ինչպես պատրաստել սպունգ տնային պայմաններում։ Առաջին՝ խառնել 2 թեյի գդալ քացախը կամ 1 թեյի գդալ կիտրոնի հյութը, 1 բաժակ մաքուր երացրած ջրին կամ 1 գդալ աղը, 4 գդալ ջրին։ 2. Թաթախել հավկիտի մեծությամբ սպունգը այս լույծուտներից մեկում։ 3. Հարաբերությունից հետո խորուրջ չի դրվում այն դուրս բերել 6 ժամվա ընթացքում։ Հնարավոր է, որ դժվարությամբ դուրս բերեք սպունգը, բայց այն չի կորչի։ Դժվարանալու դեպքում հաջորդ անգամ կարող եք սպունգից թել կապել։ Այն կարելի է լվանալ, երացնել եւ օգտագործել մի քանի անգամ։ Պահեք չոր եւ մաքուր տեղում։ Ախտահանիչ լուծույթը կարելի է նախորոգ պատրաստել եւ լցնել շշի մեջ Սպունգի հեղուկը կարող է գրկռել ձեր մաշկը, ողն նավելի կհեշտացնի սերական ճանապարով փոխանցվող վարակների տարածումը Եթե զգում եք, որ ձեր մաշկը չորացել է, քոր է գալիս կամ վերքեր են առաջացել, ապա դադարեցրեք հակաբեղմնาวորիչ այս միջոցի գործածությունը Սպերմիցիդներ Սրանք կօգտացվում են փրփուրի, դեղահաբերի, քսուկի, ժելեի տեսքով եւ տեղադրվում են հեշտոցում սեռական հարաբերությունից առաջ։ Սպերմիցիդները սպանում են սերմնահեղուկը, նախքան կնոջ արգանտ հասնելը, բայց չեն պաշտպանում սեռական ճանապարով փոխանցվող հիվանդություններից կամ միաբից։ Դեղահաբերը պետք է տեղադրել հեշտոցում սեռական հարաբերությունից 10-15 րոպե առաջ։ Սպերմիցիդների փրփուրը, քսուկը եւ ժելեն Ավելի արդյունավետ են երբ օգտագործվում են սերական հալաբերուցն անմիջապես առաջ։ Այս միջոցն օգտագործեք ամեն հալաբերության ժամանակ։ Իսկ դրանից հետո առնваզում վեց ժամ խորուրջի դրվում լողանալ եւ լվանալ սերական օրգանները։ Սպերմիցիդների որոշ տեսակներ կարող են առաջացնել գրգռվածություն եւ քոր, հատկապես փրփուրը։ Եթե զգայուն եք դրա նկատմամբ, ապա փորձեք օգտագործել կամ քսուք ներարգանդային པարույր նապ դուք կարող եք նախընտրել այլ միջոց եթե ունենում եք ամսական արատ արյունահոսություն չեք կարող լայն բացել ոդքերը մարմնի վերին հատվածում ունեք մկանային կծկումներ ներարգանդային པարույրը պլաստմաս է կամ դրա եւ պղնձի համակցությունից պատրաստված երկու լար ունեցող իր է այն չի պաշտանում միավից կամ սերական ճանապարով փոխանցվող այլ հիվանդություններից Փորձառու բուժաշխատողը կարող է աջակցել པարուիը, արգանդիմեջ այնպես, որ լարերը կախված լինեն դեպի ներքև։ Այն կանխում է ծվաբջի բերնավորումը։ Ապահովության համար պետք է པարբերաբար գնալ ստուգման։ Ավելի հարմար կլինի դանել դա դաշտանից հետո։ Եթե չեք կարող ինքնուրույն ստուգել, ապա խնդրեք ձեր զուգընկերոջը կամ վստահելի մեկին вороոկնի։ Պարբերական ստուգումների դեպքում པարուիը օրգանիզմում կարելի է թողնել մինչև 10 տարի։ Հայճախակի հանդիպող կողմնակի ազդեցություններ։ Նապ տեղադրելուց հետո մի քանի շաբաթվա ընթացքում կարող է լինել թեթև արյունահոսություն։ Որոշ կանայք ունենում են ավելի երկար արարատ եւ ցավոտ դաշտան, բայց սովորաբար այն անցնում է 3 ամսից։ Եթե ուզում եք օգտագործել զսպանակ, ապա զրուցեք փորձված բուժաշխատողի հետ։ Պարզելու կարող եք օգտագործել այն թե ոչ ներարգանդային պարույրի եւ հորմոնների համակցումը սրան մի տեսակը կոչվում է ներարգանդային համակարգ, որը պարունակում է պրոգեստերոն հորմոնը՝ เลվոնորգեստրել։ Ամենահաճախ հանդիպող ապրանքանի շերն են Mirana-ն եւ Levonova-ն։ Ներարգանդային պարույրը կրճատում է ցաշտանի ինտացկում, արյունահոսությունը եւ շատ արդյունավետ է 5 տարի ժամկետով հղիությունը կանխելու համար։ Զգուշացում։ Ներարգանդային 파루ইর կրելու դեպքում դիմեք բուժաշխատողի եթե նկատվում են հետևյալ նշանները. Դաշտանային ուշացում կամ բացակայություն, կամ կետանման արյունահոսություն ամբողջամ스վա ընթացքում։ Չդադարող ցավ, որովայնի ներքևի հատվածում կամ սեռական հարաբերության ժամանակ։ Բորբոքում նշաններ, արտասովոր արտադրություն սեռական օրգաններից եկող վածհոտ, ջերմություն, դող կամ ված ինքնազգացողություն։ Ներարգանդային պարույտը կարճանում կամ երկարում է, տեղաշարժվում կամ այն զգում եք ծեր հեշտոցում։ Հորմոնալ հակաբեղնավորիչ միջոցներ։ Պետք է խուսափեք այս միջոցներից, եթե ունեք կրծքի քաղցկեղ։ Արդեն հղի եք։ Ունենում եք արատ դաշտան կամ այն տևում է ավելի քան 8 օր։ Հորմոնները քիմիական տարեր են, որոնք ապարտադրում են կնոջ օրգանիզմում։ Դրանք ղեկավարում են կանաց մարմնի вороշմասեր ներարյալ դաշտանը եւ հղիանալու կարողությունը այս գործընթացում կարևոր չէ քինը հաշմանդամություն ունի թե ոչ այս միջոցները ցույց են տալիս որ զվարանները զվապճիճ արտադրեն հորմոնալ միջոցները չեն ապահպանում միավից կամ սերական ճանապարով փոխանցվող այլ հիվանդություններից իրենց մեջ ներառում են դեղահաբեր որոնք քինն ընդունում է ամեն օր որ, ներարկում որնա ստանում է մի քանի ամիսը մեկ անգամ Գնոջ թվի մեջ դրվող իմպլանտներ եւ որպես հակաբերմնավորիչ միջոց օգտագործվում են մի քանի տարի։ Դեղահաբերի եւ ներարկման նյութերի մեծ մասը պարունակում է երկու հորմոն. էստրոգեն, պրոգեստերոն, որոնք արտադրվում են գնոջ օրգանիզմում։ Որոշ իմպլանտներ, դեղահաբեր եւ ներարկման այլ լուծույթներ պարունակում են միայն պրոգեստերոն։ Հորմոնալ նոր միջոցները դերևս ստեղծման փուլում են։ Դրանցից են հակաբեղնավորիչ տամպոնները, օղակը, որը գրում են օրգանիզմի վզիկի վրա եւ հորմոնալ ներարկանդային պարույրը։ Դուք չպետք է օգտագործեք էստրոգեն պարունակող միջոցներ, նախ ընտրելի են միայն պրոգեստերոն պարունակողները, եթե Չեք կարող քայլել կամ ունեք ոթքերի շարժման սահմանափակումներ, ինչպես parbera-bar չմարձվեք կամ չապրեք ակտիվ կյանքով։ Ունեք ընկնավորություն կամ ընթանում եք ցնցումները կանխող դեղամիջոցներ։ Գլխուղեղում կամ ոթքերում առկան երակային խցանումներ։ Ոթքերի երակների լայնացումը խնդիրներ չի առաջացնի, եթե կարմիր կամ վերքոտ չեն։ Ունեք Liarthy borbokum կամ դեղնություն աչկերում եւ մաշկի վրա։ Երբևէ ունեցել եք կածվացի, տկարացման կամ սիրտ անոթային հիվանդությունների նախանշաններ։ Կոգնակի ազդեցություններ։ Հորմոնալ հակաբեղնավորիչ միջոցները երբեմն ունենում են կոգնակի ազդեցություններ։ Դրանք վտանգավոր չեն, բայց կարող են առաջացնել սրտխառնոց, գլխացավեր, քրծկերում այտուցներ, քաշի ավելացում, դաշտանային փոփոխություն։ Սովորաբար սրանք ամսե-ամիս նվազում են, եթե ոչ, փորձեք այլ միջոց։ Հակաբեղնավորիչ հաբեր։ Եթե որոշել եք ընդունել հաբեր, ապա պետք է լինեն քիչ չափականակով 35 միկրոգրամ կամ ավելի քիչ էստրոգեն եւ առավելագույնը 1 միլիգրամ պրոգեստերոն։ Կան այս տեսի հաբեր արտադրող շատ ապրանքանիշներ։ Դեղահաբերը կլինեն առավել օկտավետ, եթե ընդունեք ամեն օր նույն ժամին։ Ամսվա մեջ նույնիսկ մեկ օր գործածելու դեպքում չի բացառվում հղիանալու վտանգը։ Որպես կանոն, հակաբեղմնavorիջ հաբը ընդունող կանաց դաշտան ավելի մեղմ է լինում։ Ոստի հարմար է հատկապես նրանց համար, ովքեր ցավեր են ունենում այդ օրերին։ Եթե չեք կարող կ <li>կ <li>դեղահաբը, ապա կարելի է այն փշրել, խառնել ջրին կամ այլ հեղուկի։ Մեկ դուփը ապառնակում է 21 կամ 28 դեղահապ։ Առաջինը պետք է ընդունել դաշտանի սկսվելու օրը։ Եթե հնարավոր չէ, ապա հետո 7 օրվա ընթացքում։ Եթե ունեք 21 դեղահապ, ապա օկտագորցեք օրական մեկը, ընդմիջեք 7 օր, այնուհետև վերսկսեք դրանց ընդունումը։ Սովորաբար Ձեր դաշտանը պետք է սկսվի ընդմիջման ընթացքում։ Հակառակ դեպքում 7 օր հետո կրկին շարունակեք հաբեր ընդունել։ 28 դեղահաբից հետո անմիջապես վերցրեք մյուս դուփը։ Զգուշացում։ Դիմեք բժաշխատողի, եթե դեղահաբեր ընդունելիս նկատվում են հետևյալ նշանները. ցավ, կրծքავանդակում կամ շնչառության դժվարացում, ուժեղ գլխացավեր, այտուցներ կամ ցավեր ոդկերում։ Ըստ այս նախանշանների Ձեր մարմնում կար խցանում, որը խոչընդոտում է արյան կանոնավոր շրջանառությունը։ Դեպի Ձեր թոքերը գրծ կավանդակը գլխուղեղ կամ ձրքերը ներարկվող հակաբեղնավորիչներ այս դեպքում բույժաշխատող նպիսի հորմոն է ներարկում որը թույլ չի տալիս կնոջը հղիանալ մեկ ներարկում ինիրազդեցությունը պահպանում է մեկից 3 ամիս դրանց մեծ մասը բաղկոնակում է միայն պրոգեստերոն ամենատարածված ապրանքանիշներն են դեփոպրովերան եւ նորիսթերաթը Ներաշկումները ապահովում են կրծքով կերակրման ժամանակ եւ այն դեպքում, եթե ձեզ էստրոգեն կոչվող հորմոնը հակացուցված է։ Սրանք շատ արդյունավետ են։ Այս միջոցից օգտտվող քիչ կանaik են հղիացել։ Սա առավելություն նայն է, որ սրական հարաբերությունից առաջ ինչ որ բան անելու կարիք չկա։ Բուժաշխատողից եւ ձեզանից բացի որևէ մեկը չի իմանա, որ օգտվում եք հակաբերմնavorիչ միջոցներից։ Սակայն այս դեպքում անհրաժեշտ է, որ մի քանի ամիսը մեկ դիմեք բուժաշխատողի։ Առաջին ներարկումից հետո մի քանի ամիս կարող եք անկանոն դաշտան կամ առած կետային անհոսություն ունենալ, բայց սա վտանգավոր չէ։ Ներարկումները դադարեցնելուց հետո հնարավոր է, որ մի տարի չհգյանակ։ Դրա համար այս միջոցից օգտվեք միայն այն դեպքում, եթե համոզված եք, որ մոտակա 1-2 տարվա ընթացքում չեք ունում երեխաներ ունենալ։ Այս միջոցը օգտագործելու դեպքում կնվազի ինքնավորություն ունեցող կանանց նոպաների քանակը։ Եթե այն օգտագործում եք ավելի քան 6 ամիս, ապա ընդունեք կալցիումով հարուստ սնունդ, որպեսզի ձեր ոսկորները պահպանեն իրենց ամրությունը։ Այս հակաբեղնավորիչի երկար ժամանակ օգտվելը կարող է առաջացնել ոսկորների թուլացում։ Իմপ্লանտներ։ Սրանք պրոգեստերոնով լի փոխքեր, փափուկ խողովակներ են որոնք փորձառու բուժաշխատողը տեղադրում է կնոջ թևի մաշկի տակ։ Կախված իմպլանտի տեսակից այն կարխում է հղիությունը 3-ից 5 տարվա ընթացքում։ Այնուհետև, եթե չեք չե ուզում հղիանալ, իմպլանտը պետք է փոխարինել մեկ ուրիշով կամ այն հեռացնելուց անմիջապես հետո օգտագործել այլ միջոց։ Եթե ուզում եք հղիանալ, նախքան ժամանակի լրանալը, ապա դիմեք բուժաշխատողի։ Իմպլանտներ Իմপ্লান্টները դրվում են माशկիտակ։ Փորձարու բույժաշխատողը պետք է հանի այն։ Դուք ինքնուրույն չեք կարող անել։ Այն արվում է միայն փորձարու բույժաշխատողի կողմից։ Եթե ուզում եք օգտագործել իմպլանտներ, համոզվեք, որ կարող եք դիմել փորձարու բժշկի այն հանելու անրաժեշտության դեպքում։ Իմպլանտ գրող կինը ստիպված չէ սերական հարաբերությունից առաջ ինչ որ բան անել, քանի որ դրանք ապառնակում են միայն պրոգեստերոն։ Ապա ապահով կերպով կարող են օգտագործել այն կանը, որոնց հակացուցված է էստրոգենը։ Այս միջոցն ապահով է նաև կրծքով կերակրման ժամանակ։ Իմপ্লանտի տեղադրման առաջին ամիսներին կարող եք անկանոն արյունահոսություն ունենալ, ողջ ամսվա ընթացքում, դաշտանային օրերի ավելացում կամ ընդհատում։ Սա չի նշանակում, որ դուք հղի եք կամ խնդիրներ են առաջացել։ Այն կverանա, երբ ձեր օրգանիզմն ընտելանա պրոգեստերոնի մեծ քանակությամբ։ Եթե անկանոն արյունահոսությունը անհարմարություն է պատճառում, ապա բուժաշխատողը ձեզ կարող է տալ այն նվազեցնող ցածր ճ압աբաշնով համակցված դեղահաբեր։ Զգուշացում։ Իմপ্লান্ট կրելու դեպքում դիմեք բուժաշխատողի, եթե նկատվում են հետևյալ նշանները. ձերքի ցավ, իմպլանտի շրջանում թարախ կարմրություն կամ արյունահոսություն իմպլանտը դուրս է գալիս կրծքով կերակրում вороշկանան ձվարանում ծննդաբերությունից հետո 6 ամսվա ընթացքում ձվաբջիջ չի արտադրվում եւ նրանք չեն կարողանում հղիանալ այդ ժամանակահատվածում սովորաբար կանեկ չեն հղիանում եթե երեխային կրծքով են կերակրում եւ առաջին երեխան միջև 6 ամսականը երկրորդ ծննդաբերությունից հետո դեռ դաշտանը չի վերսկսել Երրորդ երեղան սնվում է միայն կրծքի կաթով։ Եթե ուզում եք օգտագործել այս հակաբեղնավորիչ միջոցը, ապա հիշեք, որ կարող է խղղიანալ, եթե երեխան ընդունի արհեստական կերեր, ջուր կամ այլ հեղուկներ, կամ եթե կրծքից կաթը հեռացնեք ձեռքով եւ երեխային տակ բաժակի օկնությամբ։ Կարող է խղղიანալ նաեւ այն դեպքում, եթե երեխայի կերակրման ընդմիջումը տևում է ավելի քան 6 ժամ։ Զնդաբերությունից 6 ամիս հետո մեծ է հղիանալու վտանգը։ Նույնիսկ եթե շարունակում եք երേഖային կրսկով ճերակրել, դուք կարող եք հղիանալ երկու շաբաթ առաջ, նախքան ձեր դաշտանի սկսվելը։ Ոստի մի սպասեք, որ հակաբեղմնาวորիչ միջոցներ օգտագործեք դրանից հետո։ Կրսկով ճերակրումը չի պաշտպանում ձեզ միավից կամ սերական ճանապարով փոխանցվող այլ հիվանդություններից։ Այդ ընդհանացում՝ միավո վարակվելը, վտանգ է ստեղծում նաև երեխայի համար, քանի որ այն կարող է փոխանցվել նաև նրան։ Եթե կանոնից քննչին ասկած որ ձեր զուգընկերը միավի վարակագիր է, ապա օգտագործեք պահպանակներ ամեն սերական հարաբերության ժամանակ։ Բնական հակաբեղմնาวորիչներ։ Այս միջոցները անվճար են եւ ճուն են կողնակի ազդեցություններ, բայց դրանց կիրառման ժամանակ կարող են առաջանալ դժվարություններ։ Կանակ ոչ միಷ್ಟեն իմանում, թե երբ է անջատվում իրեն ծվաբըճիճը։ Եվ եթե ունենում են անկանոն པարբերաշրջան, կարող են հեշտությամբ հղիանալ։ Այս տարբերակը լավագույնս ցորցում է այն դեպքում, երբ իննն ունենում է կանոնավոր ցաշտան։ Ամեն ամիս նույն օրը։ Այս օրերի միջև տարբերությունը պետք է լինի առնվազն 26 և ոչ ավել քան 32 օր։ Կինը կարող է հղիանալ միայն այն, այն ընթացքում, Երբ ծվաբջիջը ծվարանից փողի միջոցով հասնում է արգանդ, սովորաբար դա լինում է ամիսը 1 անգամ։ Այս յեղանակն օգտագործելու համար չպետք է սերական հարաբերություն ունենակ այդ ընթացքում կամ անհրաժեշտ է օգտագործել այլ միջոցներ։ Այդ օրերին կարող եք ունենալ սերական հարաբերության այլ տեսակներ՝ սերական փաղակշանկներ։ Կարող եք օգտագործել նաև պահպանակներ կամ դիաֆրագմա։ Այս եղանակն արցունավետ է այն կանանց համար, ովքեր վարում են անկանոն սեռական կյանք։ Հղիանալու հավանական շրջանում ձեր զուգընկերը պետք է օգտագործի բախպանակներ, դիաֆραγմա կամ ընդհանրապես չպետք է ունենակ սեռական հարաբերություն։ Այս միջոցը սովորաբար ավելի արցունավետ կլինի, երբ զույգը ձեր գերբերի դրա օկտագորցի փողձ նախքան ոկտվելը։ Եթե վերջերս եք ծնդաբերել կամ ընդհատել հղիությունը, ապա մի օգտագործեք այս տարբերակը, ինչպես Ձեր পাড়բերաշրջանի արկղավորումը։ Բնական միջոցների օգտագործման շատ ձևեր կան։ Այս ցերքում ներկայացված է լորձի եւ օրերի հաշվարկման ժամանակը։ Սրանք առավել օգտակար են, եթե միաժամանակ են օգտագործվում։ Բայց երբեմն ավելի լավ է մեկը, քան ոչինչ։ Բնական հակաբեղնավորիչ միջոցը չի պաշտպանում Ձեզ միապից գամսերական ճանապարհով փոխանցվող այլ հիվանդություններից լորդի յեղանակ դուք կարող եք նախընտրել այլ միջոց եթե ունեք ձերքերի շարժման համանափակումներ չեք կարող ձգվել այնքան որ հասնեք ձեր հեշտոցին դժվարանում եք լայն բացել ոտքերը մարմնի վերին հատվածում ունեք մկանային կծկումներ կան խնդիրներ կապված ձեր մատների զգացողության հետ Եթե օկտովում եք լորդի եղանակից, պետք է ամեն օր հեշտոցում ստուգեք այն parzելու։ Ձվաբջիջը անջատվել է, թե ոչ։ Դրանից հետո լորդը դառնում է առանցկակ, սղում, ինչպես հում հավքիթը։ Այն ստուգելու համար պետք է ձե ձեր հեշտոցը սրպեք մատով, սրփիչով կամ թղթով։ Հետո նայեք կամ շոշափեք այն։ Ձվաբջիջի անջատումից հետո գալիս է թափանցիկ խոնավ լըբրծուն լորդ միջբաք վեքսերական հարաբերությամբ սպիտակ չոր կպչուն լորձը կամ լորձի բացակայությունը լինում է ամսվա մյուս օրերին չոր լորձից երկու օր հետո հավանաբար կլինի անվտանգ շրջան երկու-երեք ամիս փորձելուց հետո դուք ի վիճակի կլինեք հեշտությամբ տարբերել դրա փոփոխությունը ինչպես օգտագործել լորձի եղանակը այն ստուգեք ամեն օր նույն ժամին սերական հարաբերությունից առաջ Նա բրցուն լորձի դեպքում խորур չի ծերվում ունենալ սերական հարաբերություն օկտագորցեք ապահպանակներ կամ դիաֆրագմա Թափանցիկը բրցուն լորձից հետո դեռևս երկու օր խորур չի ծերվում ունենալ սերական հարաբերություն չի կարելի հաճախակի լողանալ կամ լվանալ հեշտոցը քանի որ այն մաքրում է լորձը եթե համոզված չեք որ ձեզ համար սկսվել է անվտանգ շրջան կամ ունեք հեշտոցի բորբոքում ապա օկտագորցեք այլ հակաբեղմնavorիչ միջոց այն ի՞նչ լավագույն ազդեցությունն է ունենում եթե օգտագործում է այլ միջոցի հետ միաժամանակ օրերի հաշվարկման օրերի հաշվարկման եղանակ այս դեպքում կինը չպետք է սերական հարաբերություն ունենա ձվաբջի անջատումից հետո տվյալ միջոցից կարող են օգտվել միայն այն, այն կանայք ովքեր ունեն կանոնավոր པարբերաշրջան դուք պետք է ճշտան ունենաք ամեն ամիս գրեթե նույն օրը 26-30 օր པարբերությամբ Պարբերաշրջանի անկանոնության դեպքում կարող եք հաշտության ཕղյանալ։ Այն բնորոշ է հիվանդ կամ շատ հոգեկան ցնցումներ տարած կանած։ Այդ շրջանում նախընտրելի է օգտագործել հակաբեղնավորիչ այլ միջոց։ Ինչպես օգտագործել այն։ Որբեզի արթունավետ լինի, ի՞չ պետք է սրական հարաբերություն մնանակ դաշտանի ավարտից հետո։ 8-ից մինչև 19-ը։ Այս ընթացքում սերական հարաբերություն ունենալիս պետք է օգտագործեք այլ հակաբեղմնavorիչ։ Իմ դաշտանը սկսվել է 7 օր առաջ, և մենք չենք կարող սերական հարաբերություն ունենալ։ Հաջորդ 11 օրվա ընթացքում, ավելի լավ է գնամ քույրիկիստո։ Դուք կարող եք օգտագործել ուլունկահատիկներ, աղյուսակ կամ այլ առարկաներ հիշելու վտանգավոր օրերը։ 32 հատիկից շղթա կազմեք։ Գույնազգույն ուլունկներից յուրականչյուրը ցույց տա པարբերաշրջանի ինտածքը։ 13 կապույտ ուլունկներ ունեն վերը նշված 6 ուլունկահատիկի նշանակությունը։ 6 կապույտ ուլունկները նշում են այն օրերը, որոնց ընթացքում դուք հավանաբար չեք ողանա։ 12 սպիտակ հատիկներ նarrantնացնում են այն օրերը, երբ աշտությամ կարող է ողանալ։ Կարմիրը ցույց է տալիս դաշտանի առաջին օրը։ Ձեր դաշտանի առաջին օրը շղթայի կարմիր ուլունքի վրա տեղադրեք օղակ։ Ամեն օր այն տեղաշարժեք հաջորդ ուլունքի վրա։ Երբ օղակն անցնում է սpiտակներին, ապա հեշտությամ կարող է ղղიანալ։ Հաջորդամիս այն կրկնակի տեղաշարժեք կարմիր ուլունքի վրա։ Դուք կարող եք գնել այս տեսի ուլունքաշար։ Այն կոչվում է པարբերաշրջանի ուլունքներ։ Հաշվարկման եղանակի օկտագորցման համար կարող եք կազմել նաև 32 բաժին ունեցող աղուսակ յուրաքանչյուր օրվա համար։ Ամեն օր նշումներ անեք, որเปզի իմանাক, թե երբ է սկսվում ձեր վտանգավոր շրջանը։ Գծեք մի շրջան եւ այն բաժանեք 32 մասի։ 13-ը նշեք մուգ կարմիր։ 1-ը՝ բաց։ 6-ը՝ կարմիր դաշտանի առաջին օրերը։ Վտանգավոր շրջանները ավելի բաց գույնով 12-րդ մասից բաղկացած։ Այս շրջանում հեշտությամբ կարող է ղղიანալ։ Ամորձատում կամ վիրահատություններ, որոնց դեթե անհնարին են դարձնում երեխաներ ունենալը։ Կանի որ դրանք վերջնական են, ցանկալի է որ դիմեն միայն այն կանայք եւ տղամարդիկ, ովքեր հաստատ համոզված են, որ այլևս չեն ունում երեխաներ ունենալ։ Փորձառու բուժաշխատողը կամ բժիշկը կարող են իրականացնել այս վիրահատությունը հիվանդանոցում կամ ծննդատանը։ Այն ավելի բարդ է կանանց դեպքում։ Տղամարդիկ ավելի շուտ են ապաքինվում վիրահատությունից հետո առաջացած կողմնակի ազդեցություններից։ Այսписьով նախ ընտրել է որ վիրահատության դիմեն տղամարդիկ եւ ոչ թե կանայք։ Բուժաշխատողը կապում կամ կտրում է արգանդի փողերը, որpesի ձվաբջիջը չհասնի արգանդ։ Վիրահատությունը տևում է մոտ 30 րոպե։ Այն կնոջ դաշտանի հետ կապված փոփոխություններ չի առաջացնում եւ նա կարող է սերական հարաբերություն ունենալ։ Վիրահատությունից հետո հղիանալու հավանականությունը շատ քիչ է, բայց եթե նկատում եք նշաններ՝ դիմեք բժաշխատողի։ Փողի մեջ զարգացող հղիությունը շատ վտանգավոր է։ Մտավոր խնդիրներով կանած փողերի հատումը։ Մտավոր խնդիրներով вороշկանեք Կարող են լինել հրաշալի մայրեր եւ հոգ տանել իրենց երեխաների մասին։ Ինչպես նոր մայրացած բոլոր կանայք, այնպես էլ նրանք աճակցության կարիք ունեն, բայց հաճախ ընտանիքները եւ բուժաշխատողները չեն հավատում, որ այս կանայք ընդունակ են հղիանալու։ Նրանք կարող են առանց կնոջ համաձայնության որոշում կայացնել վիրահատելու մասին։ Նույնիսկ եթե դա անում են նրա առողջության եւ բարեկեցության մասին մտածելով, միևնույնն է, անթույլատրելի է եւ ոฏնահարումը մարդու իրավունքն է։ Մտավոր խնդիրներով կանaik անզան պետք է որոշեն, օգում են, են վիրահատություն, թե ոչ։ Որիշները միայն կարող են օգնել զրուցելով այդ հարցի շուրջ։ Դուք ինքներդ եք որոշում, երբ ունենալ սերական հարաբերություն։ Երբ են մտավոր խնդիրներով կանած ընդtartում են սերական շահգործման որպես իրենց ցուցաբերած խնամքի փոխհատուցում վիրահատությունը կանխի հղիություն է բայց չի կարող վերացնել սերական շահագործման հետևանքով առաջացած ֆիզիկական եւ հոգեկան տառապանքները նույնիսկ եթե ընթարկվում է սերական շահագործման միևնույնն է այնքան էլ ճիշտ չէ փողերի վիրահատություն կատարելը կարող է օգտագործել հակապեղնavorիջ այլ միջոցներ Երբեմն թույլ հիշողություն ունեցող կանայք մոռանում են թե դաշտանի ո՞ր փուլում են գտնվում։ Չեն ընդունում հակաբեղնավորի ճաբեր կամ չեն օգտագործում դիաֆրագմա։ Բայց եթե ուզում եք այդ այում երեխաներ ունենալ, ապա երկարաժամկետ միջոցներ նավելի արդյունավետ են՝ իմպլանտներ, ներարկումներ կամ պարույսներ։ Կհետևեք ձեր առողջությանը հղիության ընթացքում։ Երբեմն հղի կինը մռանում է, որ իր օկտագորցած սնունդն ու ըմպելիքներն ազդում են զարգացող երեխայի վրա։ Առողջարար սննդի ընդունումը, չծխելը, ալկոհոլ չօգտագործելն ու հաբերից խուսափելը կարող են կանխել շատ խնդիրների առաջացում՝ ներառյալ ворош ներարգանդային արատներ, կը կարողanak խնամել ձեր երեխային։ Երբեմն կանanak դժվարանում են հիշել, որ ծայր լինելը պահանջում է մեծ աշհադրություն, համբերատարություն եւ աշխատանք։ Նույնիսկ եթե հոգնած եք, հիվանդ կամ անելու այլ գործեր ունեք, դուք կարողanak ապահով սերական հարաբերություն ունենալ։ Վիրահատությունը չի կանխի սերական ճանապարով փոխանցվող վարակները եւ միաւը։ Դրանից հետո էլ պետք է ապշտպանվեք հիվանդություններից խուսափելու համար։ Դրանք դժվար հարցեր են եւ պահանջում են երկար քննարկումներ աշվիառնելով վիրահատության լրջությունը պետք է դիտակցեք թե այն իրենից ի՞նչ է ներկայացնում տղամարդկանց վիրահատություն ամորզատում այս դեպքում կտրվում են այն փողերը որոնց միջոցով սերմնահեղուկը ամորձիներիից հասնում է արնանդամ վիրահատությունը տևում է մի քանի րոպե եւ ի՞նչ ազդում տղամարդու սեռական կարողություններին կամ հաջուք ստանալուն նրա օրգանիզմում շարունակվում է սերմնաշայթքում Վերահատությունից հետո դեռևս 3 ամիս տղամարդու փողերում պահպանվում է սերմնահեղուկ։ Այդ պատճառով զույգը պետք է օգտագործի այլ հակաբեղմնavorիչ միջոց։ Արաք ազդող հակաբեղմնavorիչ միջոցներ։ Այս միջոցը կանխում է հղիությունը, չպաշտպանված սեռական հարաբերություն ունենալուց հետո։ Այն իրենից ներկայացնում է հակաբեղմնavorիչ հաբերի մեծ չափականակի ընդունում բայց ներկայումս արդեն կան այնպիսի հաբեր, որոնց 1 կամ 2-ի մեջ পাড়ունակվում է դեղորայքի մեծ չափականակ։ Սրա արդյունավետությունը կախված է նրանից, որ թե ձեր পাড়բերաշրջանի ո՞ր փողում եք գտնվում։ Այն կանխում է զվաբջի անջատումը։ Այս միջոցն ավելի օգտակար կլինի, եթե դեղահաբերն ընդունեք հնարավորինս շուտ, չպաշտպանված սեռական հարաբերությունից հետո 5 օրվա ընթացքում։ Որքան շուտ ընդունեք դրանք, այնքան մեծ կլինի չհղիանալու հավանականությունը։ Այս հաբերը նույնն են, ինչ գործածում եք հղիության ընդհատման դեպքում՝ աբորտ։ Քանի որ եթե արդեն հղի եք, դրանք չեն ընդտատի հղիությունը եւ չեն վնասի ձեր զարգացող երեխային։ Այս տարբերակը ի՞նչ կարելի է օգտագործել որպես հիմնական հակաբեղմնavorիչ միջոց։ Եթե խնդիրներ ունեք դեղահաբի ընդունման ընթացքում, սրտխառնոց կամ սրտթափոց, ապա կարող եք այն տեղադրել սերական օրգաններում, որտեղից կներծծվի օրգանիզմի մեջ։ Չպաշտպանված սերական հարաբերությունից հետո 5 օրվա ընթացքում արգանտի մեջ տեղադրված նապը նույնպես կկանխի հղիությունը։ Այդ միջոցը ավելի արդյունավետ է, քան դեղահաբերը, բայց խորուրդ է տրվում օգտագործել միայն այնքան, ովքեր նախընտրում են པարույրը, որպես հիմնական հակաբեղմնาวորիչ։ Զրուցեք տեղական բույսաշխատողի հետ այն մասին, թե որքան կարևոր է արագ ազդող միջոցների հասանելիությունը։ Համագործակցեք տարածքային դեղագործների և բույսաշխատողների հետ։ Այս միջոցները համայնքի բոլոր կանաց մածելի դարձնելու նպատակով։ Հակաբեղնավորիչ միջոցներ, անթամալույց կանանց համար։ Քիչ երեխաներ ունենալ նշանակում է, որ մայրն ավելի շատ ժամանակ է հատկացնում ինքն իրեն, քան նրանց։ Եթե ընդհանրապես զգացողություններ չունեք ձեր մարմնի ստորին հատվածում, անթամալույց եք՝ պոլիոմելիտի, ողնաշարի բորբոքում կամ ողնաշարի վնասվածքի հետևանքով և չեք իզում հղիանալ ապական որոշ ուղեցույցներ, որոնք կոգնեն ձes ընտրելու հակաբեղմնาวորիշներ։ Հնարավոր է, որ որոշ միջոցներ անհասանելի լինեն ձեր համայնքերում։ Ապահով միջոցներն են՝ տղամարդու եւ կանանց պահպանակները, դիաֆրագման, պատիճը, սպունգը եւ սպերմիցիդները։ Հնարավոր է, որ ձեր արգանդում տեղադրվող միջոցներից օգտվելու հարցում աջակցության կարիք ունենակ հորմոնալ միջոցներն են։ Դեղահաբերը ներարկումները, իմպլանտները, հորմոնային փարույրը։ Դուք կարող եք օգտագործել էստրոգեն պարունակող միջոցներ, եթե ապրում եք ակտիվ կյանքով։ Հրում եք ձեր անվասայլակը, մարզվում եք, կատարում տնային գործեր, ավլում եք փորու մայքին։ Խորր ու չի տրվում այդ միջոցներն օգտագործել, եթե ամբողջ ճօրն անցկացնում եք նստած դիրքով եւ չեք մարսվում։ Մարմնի որևէ մասում ստացել եք արյան զեղում։ Երբևէ ունեցել եք կատվացի կամ սրտի հետ կապված խնդիրների նախանշաններ՝ քաղցկեղով հիվանդեք, ձեր տարիքը գերազանցում է 35-ը։ Ցխում, ծամում կամ հոտոտում եք ծխախոտ կամ քթախոտ։ Եթե դուք լացել եք ձեր մարմինը հասուն տարիքում, ապա խորուրջ չի տրվում օգտագործել հորմոնալ հակաբեղնավորիչներ, ոչ էլ վեց ամիս չանցնի ձեր վնասվածքից։ Ներ արգանդային паруй Սրան հետևանքով առաջացած որոշ խնդիրներ, դիրքի խախտում կամ բորբոքում սովորաբար ուղեկցվում են ցավով, որից կինը հասկանում է, որ ինչ որ բան այն չէ։ Բայց եթե ընդհանրապես զգացողություններ չունեք մարմնի այդ հատվածում, ավելի լավ է չօգտվեք այդ միջոցից։ Իսկ եթե ամեն դեպքում նախընտրում եք այն, ուրեմն parb beraber այդցելեք բուժսնման։ Հղիության ընթաթու Հղիություն ընդwidehatելու համար կատարվող գործողությունը կոչվում է աբորտ։ Ընդwidehatումը վիժում։ Հղիության ընդwidehatման մասին որոշում կայացնելը կարող է լինել շատ դժվար։ Կան դրոմներ, որոնք արգելում են այն, երբ ողջ երկրներում իրավական եւ ապահով չեն։ Լինում են դեպքեր, երբ ինը որոշում է անպայման ընդwidehatել հղիությունը։ Այս հարցում նրա համար շատ կարևոր են ճերմ վերաբերմունքը, հարգալից խորհուրդն ու ընկերական աջակցությունը։ Այայ դեպքերից մի քանիսը նա արդեն ունի այնքան երեխա, որքան ուզում է։ Հղիությունը վտանգավոր է առողջության համար։ Չունի զուգընկեր, որը կօգնի ծաղկել երեխային։ Ուզում է ավարտել դպրոցը։ Չի ցանկանում երեխաներ ունենալ։ Հղիացել է սեռական բռնության հետևանքով։ Թույլ տվեք, որ կինը ինքնուրույն որոշում կայացնի։ Որոշկանaik անկախ այն բանից, որևէ մեկից աջակցություն կստանան թե ոչ, որոշում են երեխա ունենալ։ Նրանք հնարավոր է նախندرեն, որ փոքրիկը ծնվի նույնիսկ այն պարագայում, եթե արդեն տեղյակ են, որ ունենալու է առողջական լուրջ խնդիրներ։ Ես ուզում եմ հենց այս երեխային։ Նրանք վճռական են եւ փորձում են ել ելքեր բندرել դժվարությունները հաղթահարելու համար։ Որոշ կանե կհաշվի առնելով իրենց կյանքի պայմանները կամ առողջական խնդիրները կարող են ընտրել հղիությունը ընդwidehatելու ապարբերակը։ Հնարավոր է, որ ընտրեն այն, նախապես իմանալով, որ չեն ստանա երեխային խնամելու համապատասխան օկնություն, կամ գտնում են, որ հաշմանդամություն ունեցող երեխայի խնամքը դժվար կլինի իրենց համար։ Յուղական ճուրքին պետք է երեխաներ ունենալու մասին ինքնուրույն որոշում կայացնի։ Անկախ ձեր կարծիքից, փորձեք չդատել այն կնոջը, ում առարկին ցուք համաձայն չէք։ Նրան վերաբերվեք կարեկցանքով եւ վարվեք այնպես, Ինչպես կցանկանայիք, որ վերաբերվեն ձեզ կամ ձեր ծստերը։ Ինչ որ մեկը ստիպում է որ ընդհատի հղիությունը։ Հղիության ապահով ընդհատում։ Այն վայրերում, որ հղիության ընդհատումը իրական է եւ հասանելի, կան այ կարող են ունենալ ապահով ընդհատում, որն արվում է փորձառու բուժաշխատողի կողմից, հիվանդանոցային մակուր եւ մարեազերծ պայմաններում։ Սովորաբար այն չի վտանգի կնոջ հետագա հղիությունը։ Կարևոր է նաև այն, որ ընդհատումը կատարվի վախ շրջանում։ Կա հղիությունը ընդհատելու աբորտի 3 տեսակ։ Վակումային դուրսբերում բժիշկն օգտագործում է հատուկ վակում արգանդը տատարկելու համար։ Եթե արվում է ճիշտ, ապա այն սովորաբար ապահով է։ Գորտիկային մակրում։ Բուժաշխատողը արգանդը մակրում է մարեա զերծ գորտիկի օкնությամբ քերելու միջոցով։ Այն կինը, ով կատարել է ավելի քան 3 գործիկային աբորտ, հնարավոր է, որ արգանդի հյուսվածքների վրա սպի ունենա, որը կդժվարացնի հետագա հղիությունները։ Ոչ ապահով աբորտ, դեղորայքային աբորտ։ Կինն ընդունում է դեղորայք, որը դատարկում և մաքրում է արգանդը։ Նախապես զրուցեք փորձարար ու բժաշխատողի հետ՝ ողզելու, թե որ դեղորայքն է ապահով եւ արդյունավետ այս միջոցի համար։ Այն վայրերում, որ հղիության ընդհատումն իրավական չէ, ինը կարող է վնասել իրեն կամ դիմել մեկին, ով այն չի կատարի անվտանգ ձևով։ Ոճ ապահով աբորտը կարող է առաջացնել ուժեղ արյունահոսություն, լուրջ բորբոքումներ։ Անպատգություն շատ դեպքերում դառնում է նաև կանանց մահվան պատճառ։ Այս դեպքերը կարելի է կանխել, եթե աշխանդամություն ունեցող կանեկ համագործակցեն այլ կանանց եւ տղամարդկանց հետ ողային ընդհատումը դարձնելով իրավական ապահով եւ հասանելի բոլորին։ Եթե նախկինում ունեցել եք ապահով կամ ոչ ապահով abort, որը դարձել է որ բորբոքման արատ արյունահոսության պատճառ, հնարավոր է որ ձեր արգանդի վրա լինի սպի, որը կարող է խնդիրներ առաջացնել հետագա հղիության եւ ցնդաբերության ժամանակ։ Եթե արդեն հղի եք, ձեզ համար առավելագույնս ապահով կլինի ծնդատանը կամ հիվանդանոցին մոտ վայրում ծնդաբերելը։ Այս մասին զրուցեք բուժաշխատողի հետ։